Բարի առավոտն է եթերում։ Պար լույս Հայաստան, երկան դադարից հետո նորից ենք ձեզնի հետ ու շարունակում ենք Արցախյան բարբառով արդեն շատ վստահ խոսելը ու զրույց անելը ձեզնի հետ, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօրվա առավոտը մենք սկսում ենք Թարխանյան անգլերեն լեզվի քոլեջի հիմնադիր տնօրեն Ռուզաննա Թարխանյանին հետ ու մեծ սիրով արդեն պատրաստ ենք մեր Ռուզանին, ասենք պար լույս, Ռուզաննա։ Պար լույս, Աշոտ։ Ապրիս, վեր եկալ, շնորհակալություն հրավերն ընդունելի հետի։ Դե մունք երկանանք պատրաստվալ ամեսներ տևից մեր հանդիպմանը արդեն եթերում, բայց նաև գիտում վեր դու շատ պենոնիս պտմելի, որովհետև դու ինձ հետի այն մարդկանցից ես, ու վեր միշտ ստի բառիս լավ առումով, լի բզեզի նման գործ անում, միշտ Ղարաբաղ ես իլել դի, գլուխդ քաշքցած վազստամ ստեղ, ընդեղ, միշտ էլ հսցնում ես, ու նաև ուրախ եմ գյումս, ինչից վեր քեզ հիբը տեսնում, խոսում, դու միշտ դրական էներգիա ես տամ։ Սորել ես դի։ Սորել միշտ, ես դի եմ ծնվել դրական, երևի ինձ դաժե ամենա անգամ են բարդ իրավիճակում, կյանքի այդ փիս փուլերումներ, ես միշտ դրական եմ լինում, потому что ես մտածում եմ, եթե մարդը դրական է, դու պիտի արևի նման շողերից դի մարդկանց փոխանցես։ Բայց էներգիա չտեղանես ճարում, վեր միշտ հենս դետի տեմպում։ Միշտ իմ քոր ասում է, հաց չես օտում, բայց միշտ քո էներգիատ ինում է, շտեղանա, ասում իմ գործը սա ինձ էներգիա տամ, իմ աշակերտներս, իմ խոխեքս, խոխեքում ասում οրանց, մենք իմ հասկանում մամուս, վեր միշտ շկոլում ասամ, մամ, խիս է դպրոցի խոխոցը, ասում խոխեքս, ասա դու մասնագետ չես, գիտում չես։ Սա մենք հասկանում եմ։ Լողջինին միշտ ասում եմ, դուք օնիկ 2-3 խոխա, իսկ ես ոնիմ 100 քանի խոխա։ Շատ լավ։ Լասոր լա հենց այդ գործանը խոսելու ենք, միգուցե մզետի բացահայտինք, ոնց կարելի է խրեք հաց կերած, բայց շատ էներգիա ստացած, ու միշտ խեչի նաև ֆորմում կենանք անց վեր միշտ։ Ռուզան, դե գիտում վեր Թարխանյան անգլերեն լեզվի քոլեջը Արցախում մոտավորապես մի 6 տարվա պատմություն ունե, որպես ինքը ձևավորված քոլեջ, յուրան գործունեությամբ, նույնիսկ այն շրջափակման ամենադժեր ժամանակահատվածում, նաև երկրորդ մասնաճյուղն ստի ռիսկ կրալ պեցանից քինաս այդ քայլին ու սոր նաև Երևանում ես գործանում, արդեն մոտավորապես էս ամին տարի ա տրնում, չէ, վեր հետևում ենք քո գործունեությանդ։ Նախ սկսենք ստեղից մինչև հետ քինելը։ Ինչա ներկայացնում յուրանից անգլերեն լեզվի Թարխանյան քոլեջը, մի քիչ պատմի դրա մասին։ Ստեղ ներկայացնում է ինքը ուսումնական կենտրոն, քոլեջս, որտեղ հենց իմ թիմս են, սաղ արցախցիներն են, ու տարբեր լեզուներ ենք ուսուցանում, այսինքն անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ռուսերեն։ Այսինքն լեզուների իրա է Լեզուների իրա, ինչպես նաև հայոց լեզուներու մեջ դիրա, ասամ դե եթե լեզուները անպայման պիտի հայոցն լինի։ Ու անգամ մեր Ղարաբաղի լեզուն, վերևում խոսելա, բարբառը, մեր բարբառը, ես դա միշտ ասում եմ, մեր բարբառը պիտի դարեդար քինա ու դա մունք պիտի հենց անինք վեր քինա։ Իմ աշակերտներիս մեծամասամբ կան երևանցի խոխեք, վեր ես իրանց հետ ձգտում եմ ուրանց լեզվով խոսիմ, իրանք էլ ընդհակառակը ձգտում են իմ լեզվով խոսիմ։ Ուսուցանում ենք լեզուներ, լեզուներ։ Շտեղ է գտնվում քոլեջը։ Չեխովի փողոցում, Չեխովի 15, մտածալ եմ երկար շտեղ յորոնիմ։ Ահագին, երևի մի 3 ամիս մինակ դա եմ մտածալ։ Հետո մտածամ, որ մարդկանց հետ էն ձևի ինի հարմար, վեր կարեն մետրոյով խոխեք կյանքինան, ու եկա մի եզրակացության վերտեղ ու գիտում թա լողջինի դի հարմար, այնքան ստի կենտրոնում է։ Չեխովի փողոցում վեր հատվածում ա, մին լակացիան ասես տեղ ոնց ասում։ Շենգավիթ հա, ասում։ Լողջինն է ասում, Շենգավիթ հա բժշկական կենտրոնը հենց կա, հենց դրան կողքին է գտնվում։ Դա հենց դպրոցի ինչ վեր տարածքում է ինքը։ Ոչ, դպրոցի տարածքում չի, ոնց է Ղարաբաղում էլ այլ, ես դի постоянно полуподвальный помещение, երևի դա կյամա մեր ղարաբաղցիներին, վես դի միշտ օզամ ապահովենին, նույն ստեղում օզամ հանցտեղ, ու վե մտալ եմ ես այդ շենքը Ղարաբաղա շունչն ու զգացալ։ Ասամ, չէ, էսա վեր կա։ Ինչ վեր մի հատ իրավիճակ ալ այդ դրան հետ կապված, վեր դու կոնկրետ այդ տարածքին վնն զգացա։ Հա, շատ տեղերում ешալ, ու մի նոր պատրուշկաս յուրիկինը ղարկում ա, սլկան ղարկում ա, ասում ա, «Քյամն կես տեղը եշինք։ Եթե դու այդ տեղը յորոնիս, ես տեղան վեշ մի տեղ չում, քյան, եթե պեցվիս քինալով չում»։ Քյամն ասում, դե քինամ նկարներ ավեշում, դե դքանը տուրիստ չի քյամ։ Դե պեցում անում, как будто այն միստի մի հատ запах չէ, կամ մի հատ վտկա, վե մունք ստա մունք զգում ենք, ասում ենք, չէ, դա մերն ա, դի Ղարաբաղա շունչում է չեն զգացալ, ասամ, չէ, էտա ու всё։ Պատերը, ընդհանուր ատմոսֆերան, ինձ ոնց է իմ տանս եմ զգացալ։ Տարածքը ընտրալս ու սկսալ արդեն խոխորցը հավաքագրելը։ Տարածքը ընտրալում, խոխեքը ստի, այսի մաշոտ իլալան խոխեքը։ Ես միշտ խոխոց պակասեն վերասմա ինում չի, պարապվելիս եմ լալ տանը, մինչև բացվելս տան բանը պարապել իսումրա, որովհետև վեյե կամ, թեկուզ դե լոխսել են ընկլաստի մինձևի հալամ, կամ ուկացի մեջի, ինչ անիմ, ինչ սֆերավ զբաղվիմ, խոխեք իլալ ընտանը, ծնողներն զանգ տալիս ըլալ, օնլայնում իլալ կազմակերպելիս, ու հետո մտածան, վեր ես հանց տեղում ապրում, վեր մարդկանց էդի տալ լավ չի, մինչև կյան, այդքան տաքսու գումար ընտամ, կյան մնքինամն ասամ, չէ, հա, ավելի լավ ա ու միանգամից պեցվիմ, էրկան մտածալում, պենվան, պենվան, վեճ, ինչ շատ ես էս լալ, բա այդքան լեզու ես գիտում, ստղան քին, ասամ, ստղան обратно մենակ ես Ղարաբաղն, Արցախը։ Հա, դի որոշում հա, ես, հա։ Կարել չում վեշ մին տեղ, ստեղա ու всё։ Ու կաղնալում այդ մտքին իրա ու պեցվալ։ Հատե վեր պեցվալս, արդեն խոխորցա ասալս վեր տարածք կա, սկսում ենք, քոլեջը ձևավորվում ա, ու սկսվում ա արդեն ուսուցիչներին կանչելը, նաև խոխորցի ինչու չէ, նաև ընդունելություն, չէ։ Հա։ Այդ պրոցեսը ոնց ա կատարվալ, ուսուցիչն այդ պատրաստ ընել, հա, քո այդ ասած թիմը լի վեր հենց Ստեփանակերտ քզնը հետ, ոգևորվածությունը ոնց ալալ, ինչ ալալ, մարդ ալա վեր համոզալս, թայն լեստի ուրախացած եկալն։ Չէ, էն վեր ասում ա, ստի մի հատ ռեկլամա, ռեկլամնո ռոլիկը կա, ասում ա, կաղնած սպասում եմ, ինչի սպասում, ասում ա, սպասում եմ շեֆս գործը պեցանը զարպլատա ստանամ։ Իմ գործանողնս էդին, լը համին պերան ասամ, կապ չունը, շտեղն լա գործն, շտեղան շտեղն կյամ, լոխ ուրխացան, բացում ըրալանք, խոխեք արդեն նախօրոք ես դե գիրացում լավ է, բացում ու շուտով, արդեն գիրացն ելալ, որոշացնք լալ ըստ լեվելների կանչումում, տեսնամ հուվ ինչ տարիքային ա, վերինա համապատասխան, ասին կարող ա տեղնի շստոյ կլասի վեցերորդ դասարանի խոխա ինի, բայց ինքը պիտի հալամ չորրորդ դասարանի խոխին կյա, հա, որոշ ժամանակ, մինչև կյա ինքը արդեն հսնե այդ իմ օզած փուլիս ու նորիցան արդեն իրանց բաժանիմ։ Ու ամեն տարի հունվարի վերջին քննություն եմ տամ խոխեքը։ Այսինքն կարող ա ինքը դպրոցում կարևոր է իրան էն ձևի ներկայացնե, մի քիչ ամաչ է, բենան է, որպեսզի ծնողներն գիտան իրականում իրանց խոխան ինչ մակարդակի ուն, քննություն եմ տամ, հետո ծնողներին իրա առանձին ամեն մեկին կամ ժողովում անում, ամեն մեկին ներկայացնում իրանց խոխոցը ունակությունեն ինչի են, էլի, ինչից ինչ են խսնում։ Ու ստայդում էլ արդեն շարունակում ես առաջ քնելը։ Հա։ Ռուզան, իսկ խոխորցը ընդունելությունը, դե քանի վեր ասում ես ինձ արդեն խոխեր քիլել են, բայց, պեն, բայց քանի վեր արդեն կա քոլեջ, կոնկրետ տարածք, կարծում եմ տեղացիներ էլ կան, չէ՞, հա, շատ։ Ընդունելությունը ոնց ա քինամ դեղ, այսինքն Տեղացիներն, գիրում, ասենք, այդ տվյալ խմբում երկու տեղ ա ազատվում, կան մարդիկ, վեր, օրինակ, կյաման հսնում ենք ութերորդ դասարան, այդ խոխին հարկավեր չէ ինքը կյամենք պարապմունքի։ Ծնողին ասում, ավելի լավ ա կս տարեց է խոխան կյավեջ, համ ձեր գումարը կխնայիք, միշտ ասում ես, իմ գործս բիզնես չի, ինձ եթե այն պիտի, ես գիտամ, այդ խոխան գիտելիք հաստացավ։ Վեր երկու տեղ ազատվում ա, գիրումում, վեր տվյալ խմբում ունք ազատ տեղեր ունենք, ու կյամն, գիրումն արդեն կյամը նորիցան, եթե պետք ա ինում այդ խումբը, այդ խմբում եմ տեղավորում, եթե չէ, արդեն այն ներքևից մի խումբի խոխաբերումում, ուրանց ավելի ցածր, մենք Այսինքն կարին այդ ամեն ինչով հանդերձ, բացի այդ կրթական ծրագիրը, վեր կյամն գիտելիքն ստանում եւ այլն, դու նաեւ քու գործը տեսամ, այդ ամեն ինչից այդ ամեն ինչով հանդերձ նաեւ խոխորցը ինտեգրման պրոցես ա քինամ, արցախցի Հա։ խոխեր քվեր կյամն, տեղացիները Անպայման։ լինում, յուրն այդ շփվում են, պենն անում, երևի ավելի հիշտ են մեր Հա, մոլի։ ես միշտ հենց անում եմ, վեր, երբեք սիրալ չում է տարբերությունը Ղարաբաղցի, Հայաստանցի, հա, ու միշտ հենց անում եմ, վեր տվյալ օրինակ, ծնող կա ասում ա, «Ինչ կնի դե խոխան նեղվի», վեճ հենց լա արցախցիներին հետ ասում, «Մունք լոխս հայեր ենք»։ Ամեն տեղ այդ ինում, հա, կա, ես նաև ռուս աշակերտ ունիմ, վեր կյամա կողքս հնդիկ ունիմ, միջազգային, ու, պարապում ենք խմբակային ու ունիմ վեր անհատական, եթե ասենք այդ խոխան շատ ուշ ա կյամ, յոթերորդ դասարանում կյամ, այդ խոխան level չի ունի, ուրան այդ արդեն անհատականում պարապում, մինչև բերեմ իմ ուզած level-ին հսցնիմ։ Ու դի խմբերի բաժանվում ենք, դի Ու այդ պարապում։ պեներն էլ հաղթահարվում ա, Հաղթահարվում ա, արդեն միասին ընթացքում խոխեք ընտելանում են, արտադասարանային, պեներում կազմակերպում, ասենք, վերջում քեցանք Էյնշտեյնի տուն թանգարանը խոխոցն հետ։ Հետո կյամանք մի քանի դասաժամ հետո պատմում ենք դա անգլերեն։ Օրինակ ասում, ամենալավ պենը քսետի վերնայելալ, ամենահետաքրքիրը վերնայելալ։ Համ դի ես ում իրանց բացահայտում, համ ուրանք ինձ բացահայտում, ավելի Այդ շատ լավ պենա, շատ լավ պենա, վեր դու այդ հենց, ծրագրից դուս, նաև թանգարանս քյամ, այսինքն ժամանցը էլի կրթամշակութային ես փորձում կազմակերպիս, Միանշանակ, ու հա։ հետո էլ նաև անգլերեն այդ ամեն ինչը վեր եք լուծում, ամեն մինու իրան կարծիքներով կիսվում ա։ Պայման։ Սա մենք մտածալում, դուս ա, դա անակնկալ ա, բայց քանի որ մարդ ամս նայես, ամս նայինական, օծում սախ խոխոցս, այդ 6 տարվա ընթացքում ինչքան աշակերտ ընել է, լոխչինին հվաքին, մի լավ է վերասմա, ասած հայերը մի լավ շախով շուխով քեֆ անինք, համ խոխոցանա կարոտս կառնիմ, համ իրանք մին մինին տեսնան, ուզում այդ ամեն ինչը մնա, ու էդ էլ ենք հետո քննարկելու։ Ամեն մի բան ինչը կազմակերպվում է, անպայման քննարկում ենք մեր տարբեր լեզուներով, ըստ խմբակային, ասենք խոխական մենակ ֆրանսերեն ա, քանի ուրեմն դա ֆրանսերեն են քննարկելու։ Այսինքն այդ քոլեջի հիմքում նաև այդ ընտանիքի գաղափարն ես ուզում պահես, լի, որտեղ եթե 6 տարվա պատմություն ունեցող աշակերտները կան, հաստատ դա ընտանիքի պեն ա տրում։ Մի մեծ, ձեր մեծ ընտանիք ա հովակվի։ Մի մեծ ընտանիք, հա, իրոք մեր դա մի մեծ ընտանիք ա մզետի։ Ահա, շատ լավ։ Ռուզան, իսկ եթե խոսում ենք քոլեջի մասին, գործունեության մասին, տարիքային, ինչ տարիքային խմբի խոխեր քնկարում կան։ Առաջներում սկզբում փորձամ 4 տարեկանից, հետո տեսամ, որ խոխեք կյամն տարբեր օտար լեզուներ, սկսում եմ մի քիչ կակազել։ Մենք եկանք 5 տարեկանի, ամենափոքր խումբը 5-6 տարեկան խոխեքն են, լեզվի են գույները, ասենք շփումը, բառերը, խաղի կարգ ա այդքան։ Իրանք կարող ա պարզապես մի հատ ներքին, տիրում չն ուրանք, խաղանին, օրինակ տոն ենք սարքում, ու այդ տանը ամեն ինչը ասում ենք, ասենք տանիքը տանը հունց ա կոչում, պատուհանը հունց ա կոչում, ու որանք արդեն կարողանում են նորմալ կարողանում են ընտելանում են լեզվին։ Վախում չն օտար լեզվից, լի Վախում չն, փաստորեն։ չէ, տանը շփվում են, մի նոր մի հատ մամա զանգատվալ, ասում ա, կներեք, լի խոխ ենք, ասում ա, I am hungry։ Hungry ինչ ա նշանակում, ասում ա, բենում անում, ասում ա, ուզում Google-ը մտիվին, բայց ասում զանգ տամ ծզանա հարցնիմ, գուցե տարբեր իմաստներ ուներ, եվ հասկանամ։ Չէ, վախում չն, հետո արդեն սվերում են օտար լեզուն, կարևորությունը, շփումն են սվերում իմանց հետ, ավելի ազատ են լինում խոխեքը։ Շատ լավ, ես շատ ուրախ եմ, որ դու դետի փորձում ես ամեն ստի անկյունը լրացնես, խոխորցը վեր ամեն մի րոպեն հենն այդ քոլեջի տարածքում ու քոլեջի տարածքից դուրս հնարավոր ես համ կապը պայիս, համ էլ ներսում օգտագործես, ինչ որ նոր գիտելիքներ ստանան, կեցես։ Իսկ քեզ, օրինակ, ինչա տամ այդ խոխորցն այդ գործանել ավելի շատ, վաղ չի կան վեր հոգնում ես, այդ ասում ես, չէ, դե Աշոտ, չէ, չէ, վեր չէ։ Առավոտ ժամը 9-ից իմ գործը սկսում ա խոխոցնել, մինչև իրուգնո ժամը 10-ը։ Եվ ասում ա, մեր տանը խոխեքս, սեփական խոխեքս, հաշվի չում առնում իրանց, տասի, առավոտ քյամում շկոլը, տասի, եղելում դասավանդում, մի հատ փոքր շկոլա։ Այդ շկոլն էլ հունց ա էլ ալ վեր մտալ եմ դեղ վեր գործի, գործանի մտածամ, քյամ, քյամ, վեճ պետք ա, ինձ պետք չի։ Ու Ղարաբաղցի մի հատ խոխա, վաստալավ քյամ, այս տիպոներ ասում, ես ձեզ ճինան չում, դու Ղարաբաղա teacher-ն եք։ Դե ասա, չէ, Ղարաբաղա teacher-ն եք, всё, էդ ա տրալ, ասամ, ինձ ասում են, բա այդքան մենակ քինալ կյալի չարժե, ժամերը քիչ, բեն ասում, չէ, ես վեր գիտեմ չում, ինչ էր անում, այդ խոխեն դարդան պիտի քինամ։ Շկոլում տասում տամ, կյամում հետո քոլեջը դղան անմիջապես, հետո կյամում տանը օնլայն պարապում, ես հոգնում չում, այդ խոխոց ինձ էներգիա են տամ ուրանք։ Հասես որ առավոտ քեզ հալչում շկոլը, всё, արդեն էնում, մի տեսակ։ Հա, այն մին պենս էն չի, ինչ է, ուզում ես կենված, ասում ես, վայ, մոտան ասկցել չում, ինձ երեք պենս զգում, կսած զգում, նույնիսկ, Վեճ ինչ ես ամեր զրույց պրծնում ենք, դու դեստից դի կսցնանս խոխորցու կողքը միանգամից։ Ռուզան, իսկ հատե վեր, Ստեփանակերտից արդեն տեղափոխվալ ենք Երևան, 23 թիվ սեպտեմբերի այդ հայտնի դեպքերից հետո, այսինքն դու մայիսում նսպեցվա, այնտեղ մի կես տարվա պատմություն ալի փաստորեն։ Հատե այդ ժամանակահատված ոնց ա տրալ վեր այդքան ա տևալ մինչև պեցվի։ Ну, տարածքը հասկանալի ա, որոշակի ժամանակ տարածքն ա խլում, մինչև ճարումս և այլն, բայց այդ հոգեբանական առումով, բեն, հունց ա, դու հունց ես այդ էտապը անցկացալ։ Շատ, շատ, շատ դիժեր։ Ոնց է ողջ Արցախցին ես, բայց ես ինձ մի հատ բնավորություն ունիմ, ես վեր շատ դիժեր իրավիճակում եմ ինում, ես ավելի ուժեղանում եմ։ Կարող եմ ինքանի ամս հետո ռեսկը ինձ ստի անկում, ինձ տրամադրության անկում, մին երկու օր բեն, բայց փորձի միշտ անհաշտ, միշտ ծիծղելավ դա անցկացիմ ու այդ ամիսն ես փորձամ ինձ ավելի հվաքիմ, ասամ, դե 20 թվին սա անցնկացալ, էլի անցկնական։ Սա մստված ա, վե մունք պիտի հաղթահարինք, անինք ու անինք։ Փորձ աչում կոտրվիմ։ Տանը սկսալում պարապվելը, հենց լա եկալնք, արդեն մեր թաղամասից մարդիկ ըմպա խոխեք, բեն օզալչում ռչամ։ Ստի ասամ, չէ, իմ խոխոցում օզում, իմ խոխոցում օզում։ Կապված դե, հա։ Կապվածություն, հա, դաժե խոխոցում ին ամիս հետո իմ շկոլ տարալ։ Հալա ինձ ճարելիս չում իլալ։ Օզամ ինձ ճարիմ, բայց դուս տեղ ճարիմ։ Մեր օրինակ շատ մարդիկ ան եկան մասնագիտությունը, չէ, փոխ, ասամ, չէ, ես վեր իմս անիմ, ես իմ գործս անական։ Օրիշ վեշիմ, ինձ ժամանակ ա պետք լալ մտքերս հվաչիմ, հունց սկսիմ, ասենք օնլայն դասավանդում, թե պէտք անիմ քոլեջ։ Ու վեր ծնողները աս մինը զանգատվալ, էն ամենակուճիր խոխոցը մամոցան, բա խոխան ասմա քո ինելի սամամ, բա հիմա եմ էդ իչրը պէտք անիմ քոլեջ, օզում ընքինանք, ես էդ ամեն ինչը հիշելավ, էդ օրերս ասամ, չէ, պիտի պէտք անիմ։ Ու արդեն սկսանում գիրքեր ձեռք բիրելը, դե ինչ կա, դեղ ամնացա օզամ, համ общий էդ уютը խոխոցը նման ինի Ղարաբաղա քոլեջին, թա աթոռները, թա սեղանը, ամեն ինչը գիրքեր են, լոխ դրա նմանում փորձա մթնոլորտը պահիս լի, հա։ Հա, մթնոլորտը իրանք զգան, դա ուրանց էդի հեշտ ինի, ավելի հեշտ ինի։ Այն Ղարաբաղցու ասած կողքը հստացրալ, ասալ, չէ, ես պիտի իմ գործս անիմ ու տրամադրված քեցալս դրա։ Հա, էդ իմ կողքս հաստինել ինձ մի խլապենի տիրում ա, դա ես վե կողքս հաստ չի ինիմ, երևի ամեն մին ասպարեզումով, դե պիտի ես կողքս հստացում էի, միս հստիմ։ Շատ լավ, դա էլ կպայիս, դա էլ պիտի ավանդույթ ինի, վեր այդ Ղարաբաղցու կողահաստությունը անպայման պիտի էլի դարեր շարունակ մնա ժողովրդի մեջին։ Շատ լավ, Ռուզան, դե այսքանով հանդերձ նաև ընդհանրացնել այսօրվա մեր զրույցը, նաև օզում դիմիս, ինչու չէ, ոչ միայն այն խոխորցու վեր քզնետ գործն անում, ոչ միայն այն ծնողներին, այլ նաև բոլորին, ինչ որ մի հատ ասելիք հավ, դու այն մարդս վեր հենստի գործի մեջ, օրը տան սկցնում, որտեվ իսկապես գործը իհարկե ֆինանսապես օգուտ տալավ պենավ կարևոր ա, միևնույն ժամանակ կարևոր ա մըզ հոգեբանական առումով մեր դժվարությունները, ներքին դժվարությունները հաղթահարելի հետի։ Ընդհանրացնելով այս ամեն ինչը, ինչ խոսքով կեզրափակես մեր սորվա զրույցը։ Մեր սորվա զրույցը ստի կեզրափակեմ։ Ես միշտ դա ասամ, օրինակ ասում են, վայ, խոխեքը մին պատար ստի ստրեսը մն, ուրեմն սվերելը թող մին պատար հետ տանինք, պենանինք, չարինք, վեճ պեն չանինք, ես միշտ ասում, չէ, ընդհակառակը, խոխեք վեկյամն ես նկատում, իրանք ինչքան են իրանց լավ զգում ու даже ասում, խոխեք, всё, ժամը պրծակեց, կելի ուզում են։ Իմ խոսքը սա վեր, խոխեք ինչքան կարում, այնքան կրթեմ, որովհետև այդ իրոք սա վեճ թա պրոստը ասում եմ, պարզապես դիչե վե ասում։ Կրթությունը միակ զենքն ա, վե մզան ավեշ վաղ կարողություն յուրուն։ Ես միշտ ասում, աշխարհի վեր մասում ինձ տանին, даже վե անապատ տանին, ես գրելվում ապրիմ, որովհետև լեզու եմ գիտում, լեզուներ եմ գիտում։ Ես ուզում վեր խոխեքը կրթվին, դա ինի, ամեն մինի իր մասնագիտությունը գտնե, դա կարող ա ինի, ասենք, ինքը լեզուներից թույլ ա, չէ, ուրիշ մին բնագավառում ուրան գտնե։ Ցանկանում վեր լոխ սվերին, կրթվին այնքան, ինչքան վեր կարում են։ Ու իսկ մեր մարդկանցը ինչ կմաղթին է, մի քիչ պատար ավելի բարիանան, ավելի բարիանան, որովհետև միշտ ժպիտավ ինին, տխուր չի ինին։ Այդ տխրությունը միշտ կա։ Ժպիտավ ինին ու ամեն ինչ ավելի լավ ա քինական։ Շատ լավ, ապրիս, շնորհակալություն, մունք է քեզ մխելը հաջողություններ ենք մաղթում, քու առաջի քոլեջն ա Երևանում, թող ինքը ունենա մասնաճյուղեր, տարիների ընթացքում արդեն ոչ միայն Երևանում, այլ նաև Հայաստանի բոլոր մարզերում կարողանաս հսնից նրան վեր ամենտեղ մի հատ մասնաճյուղ պեցանից։ Ապրիս կվեր վեսոր ինձ կանչալս եկամ խլա, լից քաթափվալ, դինջացալ, նստալ, Սա լավ զրույց ա տղա։ Շատ լավ, հա։ Կյամը նստում զրույց ենք անում։ Ժամանակը խրեգաթաչնալիքը կխոսեինք։ Քեզ շատ շնորհակալություն վե կանչալս ու այսքան խոսալ ենք։ Ռուզաննա Թարխանյանն ա մեր հյուրը, Թարխանյան անգլերեն լեզվի քոլեջի հիմնադիր տնօրենը ու հենց կրթության բառերա վեր եզրափակում ենք, վեր կրթությունը տա զենք ա, ամեն րոպեն, ամեն վայրկյան օգտագործինք կրթվելի, ինչու չէ նաև ինքնակրթվելի հարցում։ Պարզ լույս Հայաստան։